Կարմիր անկյուն, Էմիլ Քարամյան, որը ներկայացնում է Հայաստանի պաշտոնական կամեք ֆեդերացիան, մարզիչ Ռոման Սեթրակյան, Ռոման Սեթրակյան, ահա նա դուրս է գալի իր ընտրած երաշտության տակ, այո, նա 16 տարեկան, ենի 16 տարեկան և մենամարտելու է կամեք կանոններով 3 ռաունդ 3 րոպեից, ահա տեսնում ենք. Էմիլ Քարամյան, գիտունիկ իմաստուն ժիր, մենամարտին պատրաստվել ենք շատ լավ, մարտական է տրամադրված, մենամարտը ավարտելու է ժամանակից շուտ, բոլորս համոզված ենք հաստատ, մենամարտը ավարտելու է ժամանակից շուտ. Ես Էմիլ Քարամյանն եմ, ներկայացնում եմ Ռուլինեն Ֆայտ ակումբը, մենամարտին պատրաստվել եմ շատ լավ, ես ընդհանրապես կապ չունի պատրաստվելու հետ. Հակառակորդս, որ գալիս է մենամարտելու, խորհուրդ եմ տալիս չգա, մենամարտը ստևելու է մի ռաունդ, ոչ ավել, հաղթելու եմ։ Էմիլը, որ սկզբից եկել էր մեր մոտ մարզվելու, մենակ հավասարակշռված մենամարտ էր անում, ես չէի կարծում, որ նա այսպես պոտենցիալ կունենա և այսպես առաջ կգա։ Դե ինչ կներեք, Կապույտ անկյունն է դուրս գալիք, խնդրեմ ներկայացնես։ Կապույտ անկյան ներկայացուցիչն է Արամ Սիրեկանյանը, որի մարզիչն է հանդեսանում Ռուբեն Գրիգորյանը, ներկայացնում է Դուքենդո ֆեդերացիան, ինֆորմացված ենք, որ մարզիկը լավ պատրաստված է, լավ ցուցանիշներ ունի գրանցած դուքենդոյի կազմակերպած մրցաշարերին, հիմա տեսնենք մրցաշարը ցույց կտա ուժեղագույններին։ Նայել, 15-16 տարեկան երիտասարդներ են մենամարտում, ու տեսնենք, թե ինչպես… Նախ, պարոն Օհանյան, ես կցանկանայի մի քանի խոսքով ներկայացնել այս տարիքային խմբերի պրոֆեսիոնալ մենամարտերի մասին, նրանք ասեն, որ աշխարհում արդեն մեծ պահանջարկ ունեն, մենք մեր երկրում պետք է այնպիսի պայմանները ստեղծենք, որ այս տարիքից արդեն մարզիկները կարողանան պրոֆեսիոնալ կանոններով մենամարտել, որպեսզի արտերկրում կայանալիք մրցաշարի նրանք առանց խնդիր անակնկալների չգան։ Դրա համար պետք է կազմակերպեն այսպիսի մրցաշարեր պրոֆեսիոնալ կանոններով և հնարավորություն տալ մարզիկներին փորձ հավաքել։ Իհարկե, որտեղ նա այդ փորձով է, որ նրանք կարող են վաղը մյուսօր մտնել ավելի բարձր պրոֆեսիոնալ ռինգեր, ինչպես մեր հաղորդման անունն է, դեպի մեծ ռինգեր եմ ցանկանում նրանց, դե ինչ, տեստում ենք։ Շատ կարևոր են այսպիսի հաղորդաշարերի դերը Հայաստանում և դեպի մեծ ռինգ հաղորդաշարը մեծ հնարավորություն է ընձեռում թե մարզիչներին, թե ֆեդերացիաներին, թե մարզիկներին, իրենց մարզիկներին ճիշտ ներկայացնել և այսպիսի մրցաշարերը ճիշտ լուսաբանեն։ Իհարկե, շնորհակալություն մեզ գովալու համար, մենք միշտ սպորտը զարգացնողների կողքին ենք ու անձամ ցանկանում ենք մարտ արվեստները զարգանան, ահա, կլինչ բռնվասկ, որը ռեֆերին կանգնած չէր կարելի, հանգիստ մենամարտում են մարզիկները, տեսնում եք Էմիլը, սպասում եք հարմար պային, ահա, ինչպես է կլինչ բռնվածք չի կարելի, եթե գործողություն չկա պետք է կանգնացվի, իսկ կարծես մենամարտը շարունակ, ահա ճգի հարված կերավ, նոկդաուն բացվեց եւ տեսնենք թե ինչպես կավարտվի արդյոք, ինչեր 10 հաշվելու պետք է վերականգնվի մարզիկը, եթե չի վերականգնում մրցավարը կանգնեցնում է, թվում է ցնցող չէր, ահա դադարացրեց իհարկե փաստորեն ռեֆերին մարտիչն է Ռոման Սեթրակյան եւ Հասմիկ Ասակյան մենամարտելը, ահա մարտիչների ուրախությունը չափ չի լինում երբ մարզիկը հաղթում, դե իհարկե, իսկ ամփոփենք մի երկու խոսքով, ահա տեսնում եք Վանը, ասեմ որ Վանը Ամերիկայում է բնակում եւ մեզ շատ օգնում է թե մարզիկներին թե մարզիչներին, այո ամփոփենք երկու խոսքով, դառնում է տեխնիկական նոկաուտով
հաղթող է ճանաչվում Էմիլ Քարամյան, Կարմիր անկյուն, որը ներկայացնում է Կամեք Հայաստանի Կամեք պաշտոնական ֆեդերացիա։ Ահա, ահա երիտասարդը շատ ուրախ է, որովհետև կարծես թե նա շատերին էր խոստացել, որ կհաղթի։ Ես տեղակ եմ, որ իր հայրը Լեռնային Ղարաբաղից եկել էր, որ եւ նա էր այս մենամարտը հենց ծառայությունից եկել էր եւ շատ ուրախացավ, որ իր տան այսպեսի արդյունքներ է գրանցում։